Տիկին Սահակյան, ուզում ենք հասկանալ, հիմա ձերբակալության որոշումն եք վիճարկում, միայն դա։ Երեք, ինչպես հայտնի Արթուր Վանյանցյանը ձերբակալվել է, մեր կարծիքով ձերբակալվել է Ապորինի, և մենք բողոք ենք ներկայացրել դատարան, որտեղ վիճարկում ենք ձերբակալման իրավաչափությունը։ Սակայն նախաքննական մարմինը, քաջ գիտակցելով, որ ձերբակալումը ակնհայտ Ապորինի է, այսօր մեղադրանք է առաջադրել Արթուր Վանեցյանին, կրկին Ապորինի, փոփոխվում է 35-300 և 35-305, այսինքն իբրև թե իշխանության յուրացման և Նիկոլ Փաշինյանի սպանության նախապատրաստության համար։ Մեղադրանքը ակնհայտ Ապորինի, մեղադրանքի բովանդակությունը ակնհայտ անհասկանալի, և մեղադրանքի էությունը չի էլ պարզաբանվել, Վանեցյանը բնականաբար իրեն մեղավոր չի ճանաչել, մենք պահանջել ենք առերեսում կատարել բոլոր այն անձանց հետ, ովքեր հնարավոր է վկայած լինել իր դեմ, և բացահայտել լայնապացույցները, որոնք հիմք են տվել այս մեղադրանքը առաջադրելու համար, որպեսզի մենք կարողանանք ներկայացնել մեր փաստարկները, որովհետև մենք չենք պատկերացնում, թե ինչի մասին է ընդհանրապես խոսքը գնում, որպեսզի կարողանանք պատշաճ փաստարկներ ներկայացնել։ Ես ավարտեմ, հա։ Ընդ որում, նկատի ունենալով նաև այդ խոսակցությունը, որը հրապարակվել է ազգային անվտանգության ծառայության կողմից, մենք պահանջել ենք, որպեսի բացահայտվի, թե ովքեր են խոսացող անձինք, որովհետև խոսակցություններից պաշտ չէ, թե ովքեր են խոսում, և այդ անձանց հետ կազմակերպել առերեսում, որպեսի եթե այդ անձը նկատի ունի Վանեցյան, կոնկրետ Արթուր Վանեցյանին, հասկանալի լինի, թե ինքը ինչի մասին է ընդհանրապես խոսում, եթե նա կպնդի, որ Վանեցյանը ինչ-որ հնարավոր հանցագործության հետ առնչություն ունի, ապա մենք կարողանանք հարցեր տալ այդ անձին, եթե այդպես չէ, ապա մենք կարողանանք հարցեր ուղղել այն անձին, ով կարողանա վկայել Արթուր Վանեցյանի անմեղությունը։ Այսինքն այս մինչ այս պահը բնականաբար առերեսումներ չեն կատարվել, որևէ ապացույց ձևական նույնիսկ չի ներկայացվել, այդ ձայնագրություններից մենք էլ տեղեկացվել ենք ընդամենը մամուլից, և այդ ապացույցները մեզ դեռևս չեն ներկայացվել, և մեզ համար անհասկանալի է, թե ընդհանրապես ինչի մասին է խոսակցությունը։ Մնացած փաստերը բնականաբար մենք կներկայացնենք, ավելի մանրամասն նաև մեղադրանքը կհրապարակենք, որպեսզի հանրությանն էլ պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը գնում։ Ես ընդամենը ասեմ, որ այս մեղադրանք բնականաբար քաղաքական հետապնդում է, և ամեն ինչ արվում է, որպեսի փորձեն կասեցնել ժողովրդից հասումը, և անձին, ովքեր հնարավոր կարող է որոշակի գործողություններ ձեռնարկեն, որպեսի ժողովրդին կարողանան տանել այն ուղղությամբ, որ մենք չկորցնենք մեր հայրենիքը, ամեն ինչ անում են, որպեսի իրենց ծրագիրը մինչև վերջ հասցնեն, և դրա համար էլ անկախ նրանից, որ դատարանները ձերբակալում են, տարբեր իրենց համար նույնիսկ կասկածանք մեղադրանքը կապ չունի, թե ինչ կասկածանք կլինի, ինչ մեղադրանք կապ կլինի, և այս օրերը ցույց տվեցին դա, հիմնավորեցին, որ իրենց համար նշանակություն չունի, Վանեցյանը արդեն մի քանի հոդվածներով է կանչվել, սկզբում կանչում էր 307.4-ով, հետո 307.1-ով, սկզբում 4-ով, հետո 307.1-ով, 225.1-ով, հիմա արդեն նոր հետվածներով։ Այսինքն այսօր կարող է նրա կալանավորման հարցը նաև քննել չի ներկայացվել, որ նման միջնորդությամբ հանդես է գալու դատանը, բայց ենթադրվում է, որ նման շուտապույտ մեղադրանքի առաջադրման հետևանքը պիտի որ լինի դա, բայց եթե նրանք նման միջնորդությամբ պետք է հանդես գան, մենք նոր գալիս ենք ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտից, մեզ դատարան ներկայացվող միջնորդություն չի ներկայացել, չնայած եթե այդպիսին կար, պարտավոր էին ներկայացնել։ Իսկ խուզարկություններ եղել են իրեն պատկանող տարածքներում, և ինչ են հայտնաբերել, եթե հայտնաբերել։ Մասնավորապես համակարգչի մասին էր ասում պարոն Վանեցյանը։ Խուզարկություններ եղել են, խուզարկությունները կատարվել են ակնհայտ Ապորինի, մենք բողոք ենք ներկայացնելու, որովհետև խուզարկություն եղել են նրա ծնողների բնակարանում, ծնողների բնակարանից արգրավել են, այսինքն
խնդրել են ներկայացնել, հայրը ներկայացրել է իր օրինական ցորտական զենքերը, դրանք արգրավել են տարօրինակ կերպով, չնայած բոլոր թույլտվությունները տեսել են, որ դրանք օրինական են, դրանց մի մասը ընդհանրապես լրիվ նոր են եղել, նույնիսկ օգտագործած չեն եղել։ Մենք իհարկե այդ հաղորդագրությունից հետո հասկացանք, թե ինչու են այդպես անում, որպեսզի հնարավորինս շատ զենքերի քանակ ցույց տան, իրենց համար կապ չունի, որովհետև հասարակությունը չգիտի ինչ օրինական էր, ինչ օրինական, հնարավորինս շատ զենքերի քանակ ցույց տան հասարակությանը։ Երկուսի մասին չխոսքը, 8 զենքի մասին է խոսքը, 8 որսորդական զենքի մասին է խոսքը, որոնց հիմնական մասը նույնիսկ օգտագործված չի եղել, բոլորը օրինական, թույլտվություններն էլ իրենց հետ արգրավել են։ Ինչ վերաբերում է Արթուր Վահանցյանի տանը, ապա Արթուր Վահանցյանի տունը խուզարկելու թույլտվությամբ եկել են լրիվ ուրիշ ասցեով, իբրև Արթուր Վահանցյանի բնակարան, բնականաբար նրանց ասվել է, որ իրավունք չունեն տուն մտնելու, որովհետև այդ տան հասցեով թույլտվություն չի եղել։ Ազգային անվտանգության ծառայությունը այն օրի է հասել, որ այսքան անգամ Վանեցյանը հրավիրվել է հարցաքննության, յուրաքանչյուր անգամ հարցաքննության արձանագրության մեջ ֆիքսվել է նրա տան հասցեն, միևնույն է սխալ հասցեով եկել են խուզարկության, բնականաբար թույլ չեն տվել մտնելու, նրանք մտել են արդեն հայրենիք հիմնադրամի տարած, որպես բնակարան նրանց արգելվել է դա անել, միևնույն է նրանք դա արել են, որովհետև նրանք թույլտվություն ունեցել են որպես հասցեի համար, բայց որպես Վանեցյանի տուն, այսինքն հիմնադրամը խուզարկելու իրավունք չեն ունեցել, այդուհանդերձ խուզարկել են, ոչինչ բնականաբար չեն հայտնաբերել, արագ թույլտվություն են ստացել դատարանից Վանեցյանի տան հասցեով, արդեն տան հասցեում էլ խուզարկություն են այլ, ոչինչ չեն հայտնաբերել։ Մերսի։ А можно вас попросить кратко пересказать?